Գիշերային ժամերին լրության խախտման դեպքերը կանխելու նպատակով ոստիկանության ստորաբաժանումները շարունակում են հրավառությունների վերահսկման եւ արգելված ժամերին օգտագործումը բացառելուն ուղղված աշխատանքները։ Սեպտեմբերի 10-ին ես գիշերին մոտ ոստիկանության վաղարշապատի բաժնի Պարեկապահակետային ծառայության դասակի ծառայողները Էջմիածնի Վռամ Կոստանյանի փողոցի շենքերից մեկի բակից լրության կանոնները խախտելու եւ գիշերային ժամին հրավառություն կատարելու համար բաժին բերեցին նույն փողոցի 31-ամյամի բնակչի, որը ժամը 23-ին 30-ի սահմաններում իր զննդյան օրվա կապակցությամբ նշված բակում հրավառություն էր կատարել։ Փաստի արդիվ նախապատրաստված նյութերով քաղաքացին վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 180-րդ լրությունը խախտելը հոդվացի հատկանիշներով ենթարկվել է վարչական պատասխանատվության։ Ոստիկանությունը կրկին հիշեցնում է, որ այս հարցում իրավապահները լինելու են հետևողական և կոչ է անում պահպանել համակեցության կանոնները։